кристаллайн, гамов джур, патмаканах пюрец. Փոխում է հանրության հրամանել, որ Թուրքիան պատրաստ է առանց նախապայմանների այսպես սկսել հաշտեցման գործընթաց, սահմանների բացման գործընթաց, ինչ կարող եք այս առումով ասել, այն էլ այս փուլում, երբ մենք գտնվում ենք պատերազմի հետևանքով, ոչ շահեկան վիճակում, Թուրքիան առանց նախապայմանների որևէ գործընթաց մեզ հետ կսկսի։ Թուրքիան շատ բաց, ականայտորեն Էրդողանի մակարդակով սկսած հայտարել է իր այն նախապայմանների մասին, որոնք դրված են բանակցությունների սեղանին։ Այն ավանդական նախապայմաններին ավելացվել է այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքը, որին հասնելու համար Թուրքիան եւ Ադրբեջանը քաղաքական, դիվանագիտական, ռազմական, քարոշական, հսկայական ներդրումներ են անում եւ այս պարագայում կրկնում եմ նախապայմանների մասին Թուրքիայից ամենատարբեր մակարդակով ներկայացվել են հրապարակային եւ այս ժամանակահատվածում հանրությանը հավաստիացնել, թե իրականության մեջ կողմերը գտնվում են հավասար դիրքերում եւ գործընթացը տեղի ունենում առանց նախապայմանների, մեղմ ասած, որևէ ձեւով չի համապատասխանում իրականությանը։ Պան Աբրահամյան, այսպես ստում է իշխանություն, ներողություն, որովհետև մինչև այդ, այսինքն պատերազմի ավարտից հետո պարբերաբար Էրդողանը խոսել է Զանգեզուրի միջանցքի մասին, ընդ որում Էրդողանն է որպես կանոն բացահայտում հայկական իշխանության հետ իրենց փակ քննարկումների եւ հանդիպումների մասին։ Սա նշանակում է, որ ստում է հայկական կողմը եւ քաղաքացիների մոտ լրիվ այլ ինֆորմացիայի մատուցում։ Իսկ արդյոք հայ հանրությանը կարող է զարմացնել, որ իշխանությունը կարող է ստել։ Այսինքն այս 3-4 տարիների այս իշխանության ողջ քաղաքական կյանքը ցույց է տվել, որ իրականության մեջ ճշմարտությունը ողակի բացակայում է, անկեղծությունը բացակայում է, իշխանությունը ասում է մեկ բան, իրականացնում լրիվ այլ բան, եւ այս պայմաններում ակնկալել, որ իշխանությունը այս դեպքում կարող է ճշմարտությունը մատուցել, ուղղակի որևէ ձևի տրամաբանական չէ։ Կրկնում եմ, նախապայմանների մասին բաց տեքստով խոսում են Թուրքիայի տարբեր պաշտոնյաներ, այդ թվում Էրդողանը, ով ներկայացնում էր դեռ այս գործընթացի մեկնարկում, որ ստացել է Վրաստանի վարչապետի միջոցով միջնորդություն Հայաստանի վարչապետից սկսելու գործընթաց, այսինքն ստացել է պատրաստակամություն։ Իշխանությունը երեկ նաև փորձում էր համոզել, որ իրենք երբևէ հայ-թուրքական գործընթացի հետ կապված որևէ բան չեն թաքցրել, բայց իրականության մեջ Թուրքերի հետ բանակցություններ սկսելու պատրաստակամության մասին մենք իմացանք այն ժամանակ, երբ Էրդողանը դրա մասին խոսեց լրատվամիջոցների հետ զրույցում, եւ մենք այդ ժամանակ իմացանք, որ կա նաեւ վրացական միջնորդություն այս գործընթացում։ Միայն Զանգեզուրի միջանցքն է այսպես Թուրքերի խնդիրը, որովհետեւ Զանգեզուրի միջանցքին սահմանագծման գործընթացով կարծես թե կարողանում էին որոշակի առումով, հա, հասնել, գոնե այլևը այդպես էր հայտարարում։ Սահմանագծման, սահմանազատման գործընթացը պարտադիր չէ, որ կապ ունենա այսպես կոչված միջանցքի տրամադրման հետ։ Ընդ որում մենք խոսում ենք մի գործընթացի մասին, որի մասին հրապարակային իրենց մոտեցումը ներկայացրել նաև Թուրքիան, այսինքն սա գործընթաց է, որի մասին միայն Հայաստանում չեն խոսում, խոսում են նաև Թուրքիայում, խոսում են Ադրբեջանում, եւ բնական է, որ մեզ թվով հարցադրումներ կա, որոնք առաջադրում է դրանից նաև ելնելով, եւ այդ հարցադրումները եւ երեկվա Չիլաշփոտը, որը ստեղծվել էր խորհրդանում, նաև դրա արդյունք է։ Այսինքն ավելի հեռուն գնացող նպատակների մասին են խոսում, ինչով պահանջատիրությունից ետ կանգնել, նույնիսկ Թուրքիայի արդեն տարածքային ամբողջականության վերաբերյալ են խոսում։ Թուրքիան փորձում է տարբեր խողովակներով նաև հասնել, որ ավանդական նախապայմանները ուժի մեջ է, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը մշտապես եղել է Հայաստանի արտաքին քաղաքական օրակարգում, բայց եթե դուք վերհիշեք կամ նայեք վերջին 1 տարվա, 2 տարվա իրադարձությունները, տեսնեք այն գլխավոր կարևոր քաղաքական օրակարգերը, որտեղ Հայաստանը որևէ ձևով ներկայացված է լինում, ու տեսեք արդյոք գործընթացը ցեղասպանության միջազգային ճանաչման առումով առաջ է մղվում,
Արդյոք դա շարունակում է մնալ իրականության մեջ մնալ որպես Հայաստանի արտաքին քաղաքական օրակարգի կարևորագույն հարցերից մեկը։ Այս իշխանության համար հայրենիքը, ազգայինը, գաղափարները գոյություն չունեցող արժեքներ են, կա իրավիճակից պլստալու հնարավորություն, կա իշխանություն պահելու կարևորություն և դրանք ցավալիորեն այսօր առաջին պլանում են և երկրորդում են այն կարևոր օրակարգային հարցերը, որոնք նվազագույնը վերջին 3 տասնյակում Հայաստանի համար եղել են առաջնահերթ։ Տնտեսական շահի մասին են խոսում, փորձում են այսպես հանրությանը ասել, որ էլ ավելի լավ կապրեք, եթե այս գործընթացը սկսենք, ավարտենք ըստ էությունների։ Սա զուտ տնտեսական հարաբերությունների հարց չէ։ Մասնագետները շատ ավելի խորքային կարող են ներկայացնել դրա հիմնավորումները, բայց իշխանության նպատակը այլ բանի մեջ է։ Նպատակը ոչ թե ներկայացնել է, թե դա տնտեսական առումով ինչ առավելություն կտա Հայաստանին, այլ փորձում են հանրության համար առաջնային հարցերը, առաջնահերթին անվտանգության հետ կապված հարցերը մղեն երկրորդ պլան, առաջ բերեն օրվա հացի լուծման կամ 2 կոպեկ ավել գումար ունենալու հարցը և մարդկանց համոզել, որ թքած ունենալով մնացած մեր համար կարևոր արժեքների համար, մենք գնում ենք ավելի լավ ապրելու ճանապարհով։ Եթե նույնիսկ որոշակի կար ժամանակ հնարավորություն լինի կամ Թուրքիան բարեհաշ լինի, որպեսզի ցույց տա Հայաստանը, որ կյանքը փոխվել է, իրականության մեջ դա շատ կարճաժամկետ էֆեկտ է ունենալու, որովհետև Թուրքիա և Ադրբեջանի նպատակներում խնդիրը ոչ թե տնտեսական հարաբերություններ կառուցելն է, այլ իր քաղաքական ռազմավարական շահին հասնելն է, իսկ դրանք արտահայտում են Թուրքիայի կողմից պարբերաբար և Ադրբեջանի կողմից պարբերաբար հրապարակող քարտեզներով, որտեղ Հայաստանը կամ գոյություն չունի, կամ Հայաստանի մի մասը, բնականաբար Արցախը միասին, գտնվում են ադրբեջանա-թուրքական վերահսկողության մեջ։